Երևանում փետրվարի 1-ից թանկացել է հանրային տրանսպորտի ուղեվարձը, երբ ուժի մեջ է մտել նոր միասնական տոմսային համակարգը։ Նախկինում 100 դրամի փոխարեն ուղևորը մեկանգամյա երթևեկության համար վճարում է 150 դրամ։ Կան նաև տարբեր փաթեթներ և զեղչեր ուսանողների, դպրոցականների, նպաստառուների և թոշակառուների համար։ Քաղաքապետարանը նշում է, որ թանկացումը պայմանավորված է տրանսպորտային համակարգի բարեփոխումներով։ Արմենիա Թդեյ-ի նկարահանող խումբը Երևանի բնակիչներից հետաքրքրվել է, թե նկատում են տրանսպորտային բարեփոխում, որպես քաղաքացի ինչ փոփոխություններ կուզեին տեսնել առաջինը և առաջիկայում։ Ոչ։ Չէ։ Ոչ։ Ինչու՞։ Ավելի վատանում է։ Ի՞նչն է վատացում։ Ամեն ինչը։ Այո։ Ի՞նչ է բարեփոխվել։ Սա լավ է։ Ընդամենը ավտոբուսն ավելացել, ոչ բան։ Նույնն է, նորից խցկված, նորից չվճարողը չի վճարում։ Բոլորովին։ Շատ դժգոհ ենք, աչիկ ջան, ամեն ինչից։ Եվ հետո գիտեք ինչից ենք դժգոհ։ Կոնկրետ ես չեմ օգտվում առանձնապես, բայց վերցնում ես այդ տոմսը միանգամից երկու հատ։ Հիմա ես ոչ մեկից չեմ օգտվել, կանգնեցի, տրանսպորտ չկար, տաքսիով գնացի, այդ երկուսը մնացել ա, ես ինչ անեմ։ Մի քանի օր ժամկետ ունեն, բայց Մի քանի օր չէ, արդեն մի ամիս անցել ա։ Ես եթե երբ որ նստեմ, դա եմ տալու։ 300 դրամ ինչի կորցնեմ։ Սխալ եմ ասում։ Թանկացնում ենք, որովհետև բարեփոխումներ են տեղի։ Օй, ինչ բարեփոխում, ասում է հեռախոսի լիցքավորման ապարատ ենք դնում, մի կանգառ տեղ եմ գնում, ինչ հեռախոսի լիցքավորում, թեկուզ երեք կանգառ։ Չէ, ոչ մի բարեփոխում չկա, ուղղակի ինքը նորից արեց 300 դրամ։ 300 դրամ իրա կարծիքով Տիգրանը մեզանից խելացի ա, մենք չենք հասկանում։ Ես չեմ օգտվում տրանսպորտից։ Էսի այս ավտոբուսները շատ անհարմար ավտոբուսներ են։ Մենակ նստած սրա մեջ կարաք երթևեկեք։ Կանգնած անհարմար ավտոբուսներ են։ Իսկ նստած երթևեկում եք։ Որ ասում են, չէ, մեկ-մեկ ըլլում ա։ Մեկ-մեկ ամեն ինչ էլ ըլլում ա։ Չէ, չեմ նկատում։ Ինչու՞։ Ասում են թանկացնում ենք, որ օգտվում, բայց չէ, նկատում եմ, որ բարեփոխում չկա։ Բայց դեպքում ի՞նչն են բարեփոխում, որ այդպես ասում են։ Ոչ մի բանը։ Այո, իհարկե, շատ գոհ եմ, որովհետև ես ունեմ մշտական և շատ գոհ եմ։ Ես չեմ օգտվում, ընդհանրապես դրա համար չգիտեմ, չեմ օգտվում։ Այս թանկացումից հետո չեք օգտվել։ Չէ, բացարձակ չեմ օգտվել։ Կենտրոնում եմ ապրում, ինչ որ։ Չէ։ Ինչու՞։ Ասում են թանկացրել ենք, որովհետև բարեփոխում ենք։ Հա, բայց ուշ-ուշ է բալիս։ Ինչքան ժամանակ է տրանսպորտի եք սպասում։ Ես չէ, նոր եմ եկել հələ, շատ չեմ սպասում դեռ։ Իսկ նստած եք երթևեկում, թե կանգնած։ Որոշ չափով նստած։ Ես տրանսպորտով չեմ ման գալի, բադա չէ։ Այո։ Ինչ է բարեփոխվել։ Դե իմ գիտենց ես քիչ եմ օգտվում։ Տես որ իմ խոսքս առանձնապես բան չանի, բայց ավելի նորմալ է գալիս, տենց լիքը չի։ Չեմ կարող ասել։ Կարծում եմ այդքան էլ չէ։ Ինչ։ Ես ինձ թվում այդքան էլ չէ, որովհետև լինում ա պիկ ժամերին էլի նորից տրանսպորտը կանգնած ա։ Նենց չէ, էլի ավելի ոչ թե տրանսպորտը, այլ ժողովուրդը կանգնած է, տրանսպորտ չկա։ Ճիշտն ասած, բալիկի հետ առայժմ չեմ կարողանում հաճախ երթևեկել, բայց հենց այս պահին երթևեկելու եմ։ Հուսով եմ բարեփոխումներ կան։ Լավ ա, որ այսպիսի տրանսպորտներ են բերել Հայաստան, կայլասկով, անվասայլակով մարդիկ կարող են օգտվել, բայց որ թանկացել են, էդ լավ չի։ Ասում են թանկացնում ենք, որովհետև բարեփոխում են։ Բարեփոխում թող ավելի լավ ա, մարդկանց ավելի բարձր աշխատավարձով ապահովեն առաջին հերթին, հետո նոր էդի թանկացնեն ու ասեն բարեփոխում։ Այդքան էլ չէ, ճիշտն ասած, երկար ենք սպասում, երկար ենք սպասում, լիքն ա լինում։ Ու ժամերի շատ ուշ-ուշ են աշխատում։ Ինչ փոփոխություններ կուզեիք տեսնել առաջնային և առաջիկայում։ Կուզեի, որ շատ լիներ տրանսպորտը, ավելի մարդիկ նորմալ նստեին, գնային լիքը լզբի։ Նկատում եք տրանսպորտի բարեփոխում։ Ես ընդամենը կխնդրեի 36 համարի ավտոբուսը, որը շատ երկար ճանապարհ ա գնում, մեծ, դա կես ժամը մեկ ա գալի։ Խնդրում ենք քաղաքապետարան ուշադրություն դարձնի, ավելացնի։ Ուղղակի շատ մարդիկ են բողոքում, տեսնում ենք կանգ առնում, կես ժամ սպասում ենք 30։ Մյուսները գալիս են երկու հատ, 36-ը մի անգամ ա գալիս։